յուրաքանչյուր քրիստոնյա որդեգրվում է Աստծուն եկեղեցու ավազանից, որ խորհրդանշում է արգանդը արքայության, որտեղից որ ծնվում է նոր մարդը, նոր քրիստոնյան։ Գործ առաքելոցի մեջ մենք տեսնում ենք, թե ինչպես առաքյալները փոքրից մինչև մեծ մկրտում էին։ Եվ այդ նույն ճանապարով մկրտության խորհուրդը ուրեմն ավանդվեց նաև քրիստոնյա բոլոր եկեղեցիներին, ինչպես նաև Հայաստանի այդ առաքելական Սուրբ եկեղեցու։ Ծիսակատարությունը բաղկացած է մի քանի մասից։ Նախ հրաժարվում են սատանայից և նրա բոլոր տեսակի խաբեություններից, նրա ներգործություններից, տարբեր պատրանքներից, նրա չար կամքի, ուրեմն թելադրություններից և այլն։ Այս ամենից հրաժարվելուց հետո մենք պետք է դառնանք դեպի Աստված։ Պետք է խոստովանենք, որ ճշմարիտ Աստված Սուրբ Երրորդությունն է, Հայր, Որդի և Սուրբ Հոգի, որի ակունքից միածին Որդին եկել է իր տնօրինական փրկագործական խորհուրդը կատարելու, այս փրկագործական խորհուրդի հատուկ հատվածները շեշտվում է հավատամքի մեջ, որ մկրտության խորհուրդի ժամանակ հատուկ է կարդացվում, այնուհետև ընթերցվում է ավետարանը։ Մկրտեցեք ըստ նոսա, անուն հոր և օրդո և օրգույն սրբոր, ուսուցեք նոցա պայել ծամին այն, որ ինչ պատվիրեցի ձեզ, և ավասի կես ձեզ եմ ծամին այն ամորս, մինչև ի կատարած դաշնարես։ Այնպես, ինչպես, որ մեր Տերը Հիսուս համբարձումից առաջ իր առաքյալներին պատկամեց Սուրբ Երրորդության անունով մկրտել, այդպես այդ ավետարանի ընթերցմամբ պիտի խնդրենք, որ Աստուծո ողորմության դռները բացվեն, որպեսզի մենք մտնենք արքայություն, եւ մտնում ենք ուրեմն եկեղեցի, որտեղ որ Աստուծո ներկայությունն է, եւ գնում ենք խորանի առջև, եւ այնտեղ քահանան խնդրում է աղոթքի մեջ տիրոջը, որպեսզի ընդունի այս ծառային, որ եկել է որդեգրվելու Աստծուն, որ եկել է Աստծո խորանին ընծայվելու, այսպես ասենք։ Եվ այդ աղոթքից հետո մոտենում են արդեն Սուրբ ավազանին։ Այնտեղ օրհնվում է ջուրը։ Ով դեր, դու ինչպես որ հորդանան գետը մտնելով օրհնեցիր այդ ջուրը, այսօր այստեղ խնդրում ենք, որ այս ավազանի մեջ եղած ջուրը օրհնես։ Հեղվում է մյուրոնը և սրբագործվում է այդ ջուրը, որից հետո խնդրում ենք, որ այս ջրի մեջ վերստին լվացումով, մահվան խորհուրդով, թաղման խորհուրդով իր մեղքերը ջնջես և հարության խորհուրդով նոր կյանք պարգևես։ Այս աղոթքից հետո Սուրբ Խաչի, հրեշտակների, վկայված բոլոր հրավիրյալ հարազատների և օծյալ քահանայի ներկայության պետք է կնքահայրը հավատքի վկայություն տա։ Կնքահայր, այս երախան, այս նորադարձը ինչ է խնդրում, ինչ է փնտրում, ինչ է ուզում, ինչ է փապագում իր կյանքում։ Եվ կնքահայրը պատասխանում է հավատք, հույս, սեր և մկրտություն։ Մենք մկրտությամբ 3 անգամ ընկղմվում ենք Քրիստոսի խորհրդի մեջ։
առաջին մահվան խորհուրդով, հանուն հոր, երկրորդ թաղման խորհուրդով եւ որդվո, եւ երրորդ հառության խորհուրդով եւ հոգվույն սրբով։ Այսինքն նոր մարդ ենք ծնվում ջրի միջոցով։ Եվ նոր մարդը հարութենապես հարության հավատքով պատիվ է մեզ համար, որտեղ գրվել Աստուծո, Աստուծո զավակը դառնալ, Աստուն մեզ համար հայր դարձնել, եւ զավակի եւ հոր հարաբերությունը առողջ արժեքի վրա կառուցել, ճշմարիտ վեմի վրա կառուցել, Քրիստոսի վրա կառուցել։ Ուրեմն սա շատ կարևոր մի նախապայման է, որ արտահայտված է յուրաքանչյուր այն հանգրվաններով, որով որ քահանան գարձես ձերքը բռնելով երախայի տանում է մինչև այդ փրկության դուռը, որտեղից որ պիտի մտնի եւ արքայության ժառանգորդ դառնա այդ նորադարձը։ Մկրտությունից հետո մի շատ կարևոր արտահայտություն է անում քահանան։ Որ կի Քրիստոս մկրտեցայք, ըս Քրիստոսը զգեցյալեք։ Որ Քրիստոսով մկրտվեցիք, Քրիստոսով եք զգեստավորված, այսինքն Քրիստոսի պահպանություն ունեք, պաշտպանություն ունեք Քրիստոսի։ Փոքրիկին կամ մկրտյալին հանձնում է օծյալ հոգևորականը իր կնքահորը, ով չորացնում է եւ պատրաստում է իրեն երկրորդ խորհրդին, Սուրբ Հոգու տվչության խորհրդին, դրոշմի խորհրդին, կնիքի խորհրդին, Աստվածային Սուրբ Կնիքի խորհրդին։ Ծեսի կատարման համար մի քանի կարևոր պայմաններ են պետք։ Օծյալ հոգևորականը, որը իշխանություն կունենա ջրից և հոգուց վերստին ծնունդ պարգևելու քրիստոնյային, այն իշխանությունը, որ տրվեց Հիսուսի կողմից իր առաքյալներին և առաքյալների կողմից շարունակաբար եկեղեցու վարդապետներին և հայրապետների միջոցով նաև մյուս սպասավորներին, օծյալ սպասավորներին, պետք կլինի մկրտվող նորադարձը երախան, որից հետո նոր արտաքին և ներքին պայմանները։ Մկրտության վերջավորության, ծիսակատարության վերջավորության քահանայի կողմից օրտնվում է նարոտը, որ երկու գույնի է լինում ընդհանրապես, ոչ 7 եւ ավելի գույների, այլ երկու գույնի՝ կարմիր եւ սպիտակ։ Կարմիրը խորհրդանշում է Քրիստոսի կողից դուրս եկած արյունը եւ սպիտակը ջուրը։ Խաչը եւ նարոտը հատուկ օրհնության կարգ ունեն մկրտության խորհրդի ժամանակ, որբեսի պահպանի եւ պաշտպանի իբրև հզոր եւ անխորտակելի հաղթող սուրբ նշան։ Մինչեւ Միրոնից դուրս գալու արարողությունը ցանկալի է, որ նարոտով խաչը գրի քրիստոնյան, որից հետո արևս նարոտը կարող է պահել եւ շղթայով գրել։ Մկրտության ժամանակ գործածվում են նաև մոմեր եւ սրբիչ։ Ուրեմն սրբիչը ընդհանրապես նոր պետք է լինի, նոր մարդու համար, որովհետեւ չորացնեն այդ մանուկին լվացվելուց հետո, ջրի մեջ ընկնվելուց հետո, իսկ մոմերը խորհրդանշում են հրեշտակների ներգայությունը։ Մկրտության կատարման համար որևէ արգելք չկա։ Տարվա որևէ շրջանում եւ պահոց օր, եւ ուտիկ օր, եւ շաբաթվա որևէ օր սրբոց տոն, տերունի տոն, որևէ ժամի արգելք գոյություն չունի մկրտության խորհրդի։ Մկրտությունը պետք է դառնա մեզ համար
ամենակարևոր էական խորհրդի կատարումը։ Մեր զավակներին պետք է մկրտությամբ որդեգրենք։ Մենք որքան էլ որ տարապենք, որքան էլ որ վազենք նրանց ետևից, որքան էլ որ փորձենք ամեն վարկյան նրանց պահել մեր հայացքի ներքո, միևնույն է, Աստուծո ամենատես աչքը ավելի զորավոր պահպանական ուժ ունի։ Եկեք միասին հանձնենք այս մեր զավակներին Աստուծո պահպանության, որպեսզի Աստված իր շնորհներով պահպանի, Աստված իր շնորհների մեջ զարդարի այս երեխային։ Եվ մենք էլ իբրև ծնող փորձենք մեր առաքելությունը հավատարմորեն իրականացնել, այսինքն այս զավակին իրական հոգևոր, իրական քրիստոնեական արժեքների մեջ դաստիարակենք, Աստուծո խոսքին հնազանդ լինելու մեջ դաստիարակենք, աղոտքներ սովորեցնենք, որտեղ այդ աղոտքը խաղացնում է մեր զավակներին։